Հատկապես վերջին շրջանում Մերի Մակարյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, եւ քանի որ դերասանուհին այլևս հեռուստանախագծերում չի նկարահանվում, երկրպագուները սոցիալական էջերի հրապարակումներով լրացնում են սիրելի դերասանուհու հանդեպ կարոտը։ Մերին 3 նոր հոլովակներ էր տեղադրել ու նշել, որ դստեր Էլիզայի ծննդյան տարեդարձն է։ Ընտանիքը Միացյալ Նահանգներում գեղեցիկ խնջույք էր կազմակերպել, դե իսկ երեկոյի հերոսուհին իհարկե Էլիզան էր, հեքիաթի հերոսուհու հագուստ, տորտ, փուչիկներ ու նվերներ, այս ամենն ուրախացրել է ոչ միայն դերասանուհու դստերը, այլ նաև հյուրերին։ Star News-ը ձեզ է ներկայացնում բացառիկ կադրեր։ Ինչ ծնունդն է այսօր։ Իմ։ Շնորհավոր։ Քեզ շնորհավոր։ Ճիշտ է, իմն էլ էր 2 օր առաջ. Let's start our pool party today. Մենք մագիդեք մամայիս էլ տորտ կա։ Մամային էլ տորտ կա, հա, մաման էլ ա փչելուն։ Հմ։ Երկուսից հետ։ Այո։ Գնացինք։ Oh, finally someone came back from Armenia from a long trip. My sister-in-law. Karotelik. Ha. Just I'm back. Привет. Здравствуйте. Она сказала мне. Please. Hi. На русском. Не говорю по-русски. I did my best. Ահա, այսպես է սկսունի ընտանեկան երեկոն. Hi my dear. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Elisa. Happy birthday. It's open. Oh my God. Oh. Stop. Happy birthday, Eliza. Thank you. Thank you. Hi. Hi, Ko. Հենց մի հատ պատի կարա քորիկին։ Օպրի հայկուն։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք տևական ժամանակ, Մերի Մակարյանը Հայաստանում էր։ Օրեր առաջ Մերին մեկնեց ԱՄՆ-ը, եւ մինչեւ դա նա իր Instagram-յան էջում կիսվեց իր անցկացրած օրերի եւ հույզերի մասին։ Հոլովակում Մերին նշել էր, որ այս այցի ժամանակ շատերին ճանաչեց, նրանց, ում ընկեր էր համարում։ Մերի Մակարյանի հոլովակն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Բարի լույս, ընկերներ։ Երեկվանից հետո շատ հոգնած, մեկապս մի քանի անգամ նորից մաքրելուց հետո ես տեսքը ունեմ, բոլորը քնած են, ես արթնացել եմ շատ վաղ, չգիտեմ ինչու, եղբորս աղջիկ ասում է, Մերի, երբ ես արթնանում եմ, դու միշտ արթուն կանգնած ես, ասեցի, Բալիկ ջան, դու էլ որ երեխաներ ունես, դու էլ կհասկանաս, բայց իրանք քնած են, չգիտեմ ինչի եմ ես արթնանում։ Մի խոսքով դրա մասին չէ, որ ուզում էի խոսել, սուրճս դրել եմ, վերցրել եմ մի կոնֆետ, որը շատ սիրում եմ։ Նստել եմ իմ շատ սիրելի անկյունում, մեր տանը, այս խոհանոցի անկյունը շատ եմ սիրում։ Ու մտածում եմ, իմ 40-օրյա այցը ավարտվեց, ես Հայաստանում այսօր վերջին օրն եմ, բոլոր նրանք, ովքեր չհասցրեցին ինձ տեսնել, Ա,
Դե հիմա չտեսակ, այ քեզ բան, չուզեցիք չտեսակ։ Ես այցից շատ-շատ բան հասկացա, գիտեք, շատ մարդկանց բացահայտեցի։ Մարդիկ, որոնց դու օգնել ես, կողքին ես եղել, ընկերություն ես արել, այսօր քեզ կարուսելում տեսնում փախնում են։ Իսկ մարդ, ով պատրաստ է իր 4 երեխաների հետ գիշերվա միլիոնին քշել հասնել Դիլիջան, որ ուղակի քեզ տեսնի, այդ տարբերություն ես գում ես մարդկանց, որ ես աշխեր արժեր հասնել աշխարի ծայրը, որ ես բարերը հասկանալ, հիմա իմնա։ Դե տարբեր են մարդիկ, բայց բոլորն էլ իմն են եղել։ Քաղաքում երկու հայ դիզայներների հետ խոսեցի երեկվա շորիս համար, ուզում էի կարել տայ, էսկիզներ մեկը ուղարկեց, մեկը չհասցրեց, բայց երկուսն էլ ասեցին, ու հա, կանենք, դու խնդիր չունես, բայց ասենք, եթե իրենց հույսին մնայի, տեսակ էլի, մարդկային տեսակ, հիմա ինչ պիտի հագնեի, բայց դե ես հնարամիտ եմ, դիմեցի շորերի վարձույթի սրա, մարդիկ կրկաբաց, ջերմ, միանգամից, իդը չէին էլ ճանաչում ինձ անձամբ, օգնեցին, արեցին ու երեկված գեստս, կարծումը, լավն էր, սազում էր ինձ, տարբերություն, չէ։ Այո, երբեմն ուզում ես բացել հեռախոսը, խոսել, ասել, գիսվել, որովհետև մենք ինքներս թույլ ենք տալիս ձեզ, մարդկանց, ովքեր հետևում են մեզ, իմանալ մեր մասին բաներ, որոնք որ տեղի են ունենում մեզ հետ, մեր ընտանիքում, երեխաների հետ, առօրյա։ Եվ երբեմն, այո, պետք է, շատ եմ մտածում, խոսել, չխոսել, հաճախ ինձ սերծ եմ պահում նման բաներից, բայց տեսնելով մարդկանց ջերմությունը, օրինակ ինձ շատ են ասում, որ ձեր խոսքը շատ կարոտել ենք, ուզում ենք, որ շատ լինեք, շատ խոսեք, շատ երևակ, ու ես դրա համար շատ շնորհակալ եմ։ Ինչպես ասացի, սա իմ վերջին օրն է Հայաստանում, պիտի իրերս հավաքեմ, այսքան մարդու իր, և վայելեմ վերջին օրս, վատ էմոցիաները թողնում ենք դուրս, թողնում ենք ետևում, միայն տանում ենք լավը, իսկ լավը շատ է, իսկ հարազատներն ու բարեկամները շատ են, լավ մարդիկ շատ են, լավ ընկերները շատ են, ամեն են դեպս իմ կողքին, այսինքն շատ չեն, հաշված, մնացածը մաղվում են, մինչ հաջորդ այցս, չգիտեմ, էլի կխոսեմ, թե չէ, բայց ես հորդկումը պետք էր հանել դուրս,